czym? Ողջույն in Norից. Norից. Ու եթերը տապալվեց։ Հա, կապը շատ վատ։ Մարզվեց քաղաքում շատ վատ ինտերնետը հնարավոր չի։ Մենք էլ ահագին պլաններ ունենք։ Մենք որ այսօր չենք անել ուղեր եթեր, կնկարենք ուղեկի Նալբանդյան փողոցն է, մենք ստեղ էլ անգնեց ուղեր եթերը։ Չգիտեմ, կարող են ունես շուտ ատանգնել ավելի։ Ստեղ են մանկության հացի խանութներ, ստեղից հացը վերցնում է, ուտելով, գնում է, մինչև տունեի հասնում։ Հացից ոչինչ չեր ունի։ Անդրեյ Դմիտրիևիչը, այն Նալբանդյանով բարձրանում վերև, երևում հով է։ Ես նույն մայթով առնեմ։ Հա, կարանք դիմացի, ավելի հով է դիմացի։ Դե այլ շուտ անցնեք։ Եթերը լրիվ կասկածելի էր սախ, ժամը ամեն ինչը նորից ասենք, արդեն ժամը… Վեցը չէ երեկին։ Հա, վեցին ինգա պակաս, անցան տեսմայք, ես էտ բոքսի հայատի շենքնա, ու ընդեղ Թումանյան փողոցը գնացինք։ 30-32 աստիճան է հիմա ջերմությունը, բայց արևի տակ խորհուրդ չեմ տա։ Մնալ։ Մնալ։ Հա, այն շենքն է նաև երևում։ Նորակառույց։ Հա, հա, այդ մանկապարտեզի ստեղը որ կառուցել են գեղեցկության սրահ։ Շենքն է նահատին վերանորոգել, չէ՞։ Հա, 3-րդը լրիվ վերանորոգված է։ Փոքր է, չէ՞, ինքը։ Հա, այն 3-րդ հարկը այդ տրայերմիտիրն է կառուցել այս կողմը։ Իրանք ավելացրել են, իրանց բնակարանի վրա ավելացրել են։ Ես կողքն էլ այս շուշաբանները որ կան, այդտեղ ինչ որ թանգարանի նման էր, չէ՞, հիշում ես։ Չէ, չեմ հիշում։ Այդ դա միշտ կար, չէ՞, ոնց որ։ Հա, դե դեպի ապրում են։ Հա։ Բայց այդտեղ մնացին էին հին իրեր, փեչ, փայտի, հետո գեղեցիկ էր, բարարան, բարարան, այո։ Հա, Դավիթը նկարել է, այո։ Ճիշտ է, հիշեցի։ Ես ճամփորդականները հայեր են առել, թե պարսկահայեր, չեմ հիշում։ Ա, հիշեցի, հետաքրքիր տեղ։ Թանգարանի նման դուք դարել։ Այս տեղը, հա՞, այս պատկերը։ Այս այս բանը։ Հա, այս անկյունը։ Երրորդը չգիտեմ։ Հա, երրորդը ես որ փակած եմ, հա՞։ Երրորդը արդեն հետո է կառուցված վերևի հատկերը։ Դեռ մեկ է ծանիվները սենց համարյա վրաները ոս գնում են։ Մի խոսքով սենց ես մեսը։ Սրանք ավելացրել են, անայդան ասումա, են վերևն էլ ավելացրած։ Անդեղ նախկին տկանիի խանութը, հիմա կրպակը, ինիջալուց ես շենքն էլ են բարձացրել, եթե նայեք։ Վերևի հատքը։ Ես ակարնձ ստեղ անհասկանալի մնացել է։ Այս մասը միշտ բավականին հաճելի տեղ էր, բայց հիմա տենց այդքան հաճելի չի նայվում։ Ինձ թվում է սա է այդպես փչացնում տպավորությունը, չէ՞։ Այս բուտկեքը, չէ՞։ Հա, ես էլ սրանց խողովակները նայում։ Այսինքն համարում եմ, որ այդ բուտկան այս շենքից շատ ավելի կարևոր է։ Իրանքն է սրանց խողովակներով բարձանա, ինչ ու զիանի։ Ես նստարան էր բավականին լավը, ստեղ հաճախի ենք նստում, ստեղ Սպինձարանի տուն թանգարանն է, կողքը գեղեցկության սրա, սենց,
Շենքը լավն է իհարկե։ Բայց շենքն էլ ինչ որ գույնն է լավը չի, չէ՞ ներկել են։ Մի քիչ հա, բանա չէ։ Ես շատերվանը։ Շենքերի միջայլից ես ինձ լավ հիշում եմ։ Հայ են գույնի շենքեր, քարերին նա մնացել են։ Հա։ Դե գույնավոր կարողա բացի, բայց ես գույնը մի քիչ ագրեսիվ է։ Ես էտ ամենակարևոր տեղը ես հատվածում։ Այս արդեն Քաշինյանի ձայնով եմ լրացվում։ Ինը մեկ մեկն էր։ Եվրոպեից ավել հնարավոր չգիտես ու շնչելու։ Լամաջունը ամենակլխավորը, այն շենքի մոտ։ Նոր շենց գնանք Նալմանջանով էլ։ Թումանյանով։ Այ, Թումանյանով գնելու։ Ես Բաքու վերջերս եղա Ռուժանը Պողոսյան ջան, բարի Ռուժան ջան, ողջույն։ Ողջույն։ Անդեղ էլ հազարանի մանրունքներ, մանգոն խոստացան, որ ստեղ պետք է բերեն, չէ՞։ Հա։ Ես էլ Արայիկն ա գալի։ Ես ինչ որ նոր բան ա ստեղ։ Սա նկարել ենք, վերջերս ա, հա։ Չէ, ես չեմ տեսել։ Վերջի տարին ոնց չէ, արի, նկարել ես դու։ Ես Քիլիլեկը։ Ի Մարինա գրուպ։ Գրածա։ Բայց փագա ոնց որ չէ, ոչ ոնց չեն արել։ Նոր միջավայր։ Նոր միջավայր ինչ ա նշանակում։ Փողոցը ցենց սկսել, հա։ Եկալել իրանց, ես մի քեսը։ Կարևորը ճիշտ անուն դնես, հա, հետո ինչ ուզենաս անես։ Հետո էլ փակ մնաս, ուղղակի փողոցը փակես։ Ես ինեկո բանկն ավերցրես, շենքը։ Սա հիշում եք, հանրագիտարանի հրատարակչությունն էր։ Ընկողները նենց անորոշ ա լվր։ Ես է ես մասը։ Ես շենքն ան հասկանալի ինչ որ, հա։ Երևի 10 տարուց ավել է այս վիճակում։ Կարող է 20 էլ լինի, գիտես։ Իսկ կռունկը հենց ստեղ ա։ Այնտեղ ավտոլվացում։ Այն մի շենքը որտեղ ա։ Հա, ես ինձ բանն է։ Որտեղ ա։ Ինձ որտեղ ա, այդ Սախարովի հրապարակում, որ մի հատ դալան կա մտնում ես։ Ներսն ա, էլի Հայաստանում ա։ Իսկ ես աջ կողմով Կինո Մոսկվայի մոտ եմ դուրս գալի, Կինո Մոսկվայի դասաների տոմսակը։ Դե արի մի հատ այդ աջով դուրս գանք հլը։ Կամի, Կամի կլուբն ա էլի ինձ։ Կամի կլուբ, հա, Կամի, չէ՞։ Ես ասեմ, ես շենքը իրականում մեծ հանելուկ է, ասենց։
Ես վիճակում Եմտնենք մեջտեղ Ես է կինոմաշկայի շինքն արդեն Ստեղ կոշկակարա Ստեղ բոլոր տեղերը գրածա չկանգնել Ինչ միջոկա ստեղ Ես կարտոնները ինչ-որ, հա? Ուր մոտենում ենք հիշում եք, կասաներն էին ստեղ կինոմոսկվայի։ Ես էլ քամի ակումբը, բայց ինչ-որ մի տեսակա չէ տեսքը։ Հա։ Բարձի թող։ Բայց հետո ցերեկը ինքը չի աշխատում, իրանք երեկոյան են աշխատում, բայց հիմա չգիտեմ։ Music Club. Գիտես ինչ եմ ասում, բարձի թող, այս բաները նենց լավ գույների էին էլի, հիմա սաղ գույները թափել ա մի տեսակ հետերի կլամաները։ Ճշտ ես։ Չէ՞։ Լնայի վիճակում։ Ես էլ եմ աշնուր կսրճարանը, ես էլ մենք, Կինոմոսկվայի նախկին հաճախորդները դրամարկղների մոտ Ինչքան հերթերի մեջ ես ստեղ դու եղել, չէ՞ Համարտելու եմ ասել լավ փորձանք Փոքր ժամանակից Այդ հերթերից Ինչքան մայկա ստեղ ճղեցին ինձ Սարոշկա Ստեղ լնատենանք ես ինչ ա կատարվում Ես պարզային, ավիշեքով պագել են, անկապ ինչ-որ... Հիմա նենց տեսկի է։ Ես տարածքը իմիջել է ծանայդ, պատկանում է այդ վարդագույն շենքը, որ կա, որ 20 տարի աչ են պրծնում։ Իրանց է պատկանում, իրանք առել են, գնել են, ու դրամար... Են իմ մանկապարտեզի տնորենը, ստեղ էր ապրում։ Հայաց ես հազիր տանիք կար, գիտես նենց մսկի թին եմ ամտեղ, Քյարպինջից, Ավյուսներից։ Դա, այս մասը, մի խոսքով շատ-շատ տխուր է այս մասը։ Եթե չեմ սխալվում, արտասահմանցի է։ Պարսկա հա ես իրատարածքն է ուսա ես որտեղ մի անգամ ճարտարապետի մի հատ ասեցի ինչի ես տարածքը չեք լենացնում գեղեցիկ այգի ունի Ազնավուրի հրապարակի հետ շատ կսազի ասես դա մասնավոր սեփականություն է հնարավոր չի դրան ձերտալ մի խոսքով այդ օրենքը որ կարգին չկա որ մասնավոր սեփականությանը տեր է պետք կանգնել Ես լավ ժողովուրդ եմ ստաց բարևում եմ, բայց տենում եք, Կինոմոսկվան եսա մի քիչ էլ առաջ գնան, կփագեն լրիվ, Կինոմոսկվայից էլ կտրցնենք։ Ես կողմից ես սարդն ա, այն կողմից ես կապեն ա։ Ես սարդը գիտես խի այսքան ժամանակ ստեղ։ Ստեղ ուրեմն դնում են այն գործերը, որը ուզում են վաճառեն, հա։ Արջերձի էր, այդ բոլորը վաճառվեց, այս սարդը դե Ինչպես չափսերը դժվար է, որ մեկը առնի տանի իր բակում դնի։ Դե տեսքն էլ տեսք չի, նույնիսկ փոքր էլ լինելու, ամպետ սարդը դնել։ Պատկերացու սկզբից, որ դրեցին, այդքան անդուր չէր, բայց ամեն ինչը չափու սահման ունի էլի։ Սա տենց երկար մնալու բան չէր։ Ես են Կավկայի սարդի սարդն է։ Այստեղ աշխուժություն ա տիրում ես հապարակում։ Դա, դա չէ Նալբանջանից ես արդեն լրիվ տխրեցի ժողովրդը շատ ինձ ընկճված թված ինձ։ Դե գիտես ինչ, Նալբանջան փողոցը ընդհանրապես միշտ էլ դատարկ փողոց ա եղել, ինքը տենց մարդաշատ չի եղել։ Լուրջ հաղթահանում եմ իրանց աղջիկները։ Հաղթահանման վարպետներ ենք դառնում։ Ես ռուսական թատրոնն եմ։
Böyle iyi hareket fazla. Ay macur kanım canım. Çatırdan ödeten söyle. Çarşkatılsın. Ayısın. Ayık sıranıf pagelen en saf. Աշուկ տարածքը որ ես ցույց տվեցի։ Ու այս ծառերն են աճը, տեսնում ես, եթե տարածքը դատարկա, այդ ծառերն են աճում։ Այս ծառերը բեյն էր գրել ինչ ծառեր են, իր անունը որ ինձ դրեր։ Հետաքրքիր ծառեր են, իրանք ես լավ իմանում եմ։ Որտեղ է դատարկ։ Հա, այդ մահացած զոնաները։ Ու ֆանտանները չկան, բայց տես դոներս դեռ ջուր ա հոսում։ Հա, դե չի նկատի, ես ունեմ կամ։ Ես չի նկատի ամսամենք։ Ցնցելու մա։ Միասին ենք, բայց չի նկատի։ Դաշը խոսացին դու կարծեմ։ Հա, խոսացին։